հերթական անգամ սատարել Հայաստանում ազատության համար պայքարին, Արցախերոս Ռոբերտ Քոչարյանի ազատության համար պայքարին եւ Հայաստան առաքաղապահականների կարգախոսը, որովհետեւ այն ինչ որ այսօր տեղի է ունենում, ինչ որ դուք անում եք, ինչ որ մենք բոլորս անում ենք, դա պայքար է ազատության համար, պայքար է արդարության համար եւ պայքար է նրա համար, որ մեր երկրում չլինի ցիկլատուրա եւ չլինի ազատություն։ Եվ ես համոզված եմ, որ այս պայքարը հաղթական ավարտ է եւ չի կարա հերոսների հաղթանակը արցախյան հերոսամարտում այսօր վերածվի դրան, որ մենք մեր հերոսներին պատարենք, մենք ասելով պետության մասնակցություն եւ վայ իշխանություն։ Եվ այդ իմաստով ես շնորհակալությունը երախտագիտությունն եմ հայտնում ձեզ, ուզում եմ ասել, որ մարտական եղեք, ոգով եղեք ու պարոն նախագահ Քոչարյանը անպայման, ոչ թե շուտ, ես կարծում եմ շատ շուտ պետք է ազատության մեջ դնի։ Սա ազատության համար պայքար է եւ խոսում եմ ես եւ իմ անունից եւ մեր կուսակցության անունից, թե ես, թե հանրապետական կուսակցությունը մինչև վերջ կանգնած ենք լինելու Ռոբերտ Քոչարյանի ազատության համար պայքարին եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի Հայաստանում քաղաքական դաշտերը չլինի։ Ավելին, այս փայտարար ռեժիմը որ առաջ է առաջ։ Եզիպես գրագետ հայրենասեր տղեն չլինի ազգային ժողով, այդ դեպի դասալիկները լինեն, ինչքան ցավալի է, ինչքան ողբալի է։ Դա պետք է հարցնեմ պատկան մարմինները, ինչու՞ եք այս երբ որ եղավ Կավկասը, ես առաջացել եմ այս ժամանակ Կավկասյան ժողովի հետ եւ ես ազգային ժողովի անդամից օգտվեցի իմ արտահայտելու իրավունքից եւ նշեցի, որ քանի որ պաշտոնալի կողմը ստացին փորձեց իրենց բնորոշ գործելավոճով ուղղել եւ այլ սլակով ուղղել, բայց ոնց եղավ միացը պետին դսում են, մեր հայրենի պետին դսում են, ինչու՞ որ լսում եք շատ բարդ է, բայց գրեք բովանդակությունից խոսեմ, լեյտենանտի հայտարարությունն է, որ թող պաշտոնյաները խոսում են նման բառապաշարով եւ նման հրանտեր են տալիս, այն ժամանակ դեռ չկա լեյտենանտ, երբ որ արդեն պետության վարչապետը գոհ պաշտոնյանը մասնակցել է։ Իբան կարող եմ ասել, իրենք բոլորը միաբերան հենց այդ բայր հայտարարում են, թե նախնի նշանակությունը Ռոբերտ Քոչարյանի կազմակերպել դարձավ, բա ուրա ուրա հիմա ծքուն չեն անում։ Եվ այդ դատարանը փոխմամի կարևոր հաստի մասին, որ Հայաստանում իշխանաբար կա Զանգովի արդարադատություն, կա Հրահանգովի արդարադատություն եւ Հայաստանում արդարադատությունը հիմնականում հիվանդացած է։ Եվ այս պահին ուզում եմ նաեւ տոկուսություն մաղթել մեր բոլոր այն դատավորներին, այս համազգության պահապաններին, ովքեր մտածում են ոչ թե ծառայել այս կամ այն քաղաքական ձորջին, այս կամ այն իշխանությանը, այլ հայոց պետականությանը, հայկը հաղթելու է բելի, սա այն հայկի պայքարն է բելի դեմ, հայկը չի կարող պարտվել բելի, ասել եմ ու ասել։ Ես անդամագրվել եմ գաղափարին, անդամագրում եմ գաղափարին, պայքարում եմ հանուն Հայաստանի Հանրապետության եւ պարոն Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցներից մեկում շատ նստած ներկայացրեց Հայաստանում ապագա ընդդիմության տեսլականը, նշեց, որ կան կլինեն տարբեր ուժային կենտրոններ, բայց դրա նպատակը պետք է լինի հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Արցախի Հանրապետության միավորումը։ Միավորումը պետք է լինի գաղափարական, մենք ոչ թե միավորվենք ոչ թե ազերի, այլ պետք է միավորվենք գաղափարների շուրջ, որտեղ անշուշտ բոլոր այն մարդիկ, ովքեր այսօր պայքարում են, եւ բոլոր այն քաղաքական գործիչները, ովքեր այս 1-1 դեպքերով անցնում պայքարում են, պետք է ունենան իրաց դումա։ Մենք պետք է պայքարենք ոչ թե ով պետք է առաջնորդի, այլ ովքեր։ Ես մի լավ ընկեր ունեմ, դու բոլորը ճանաչում ես, դու դրեք անունը չու ասեմ, երեք այստեղ է։ Մասնավոր զրույցի ժամանակ ինձ ասեց, որ մեր ժողովուրդը ունեցել է 27 տարին երկու սպորտային ֆենոմեններ՝ Տիգրան Պետրոսյանի ֆենոմենը եւ Արարատ 73-ը։ Այսօր մենք ոչ թե Տիգրան Պետրոսյանի տարիք ունենք ֆենոմենի մեկ աստղի, այլ մենք կարիք ունենք Արարատ 73-ի թիմային ընդդիմության, որտեղ բոլորը համախմբված պետք է լինեն Հայաստանի ապագայի ու Արցախի ապագայի։ Thank you.
ձեզ սիրելի աշակիցներ, ազատության համար պայքարող քաղաքացիներ, ես հերթական անգամ միացել եմ ձեր մեր բոլորիս պայքարին հանուն ազատության, հանուն երկրորդ նախագահ Արցախի հերոս Ռոբերտ Քոչյանի ազատության պայքարին, հանուն նրա, որպեսզի մեր երկրում չլինեն քաղաքական բանտարկյալներ, հանուն նրա, որպեսզի չլինի զանգովի արդարադատություն, և ես եկել եմ այստեղ իմ համեստ դուման ներդնեմ, իմ կուսակցության աջակցությունը հայտնեմ ձեզ բոլորին և ասեմ, որ երբեք լույսը չի ստվերվելու, լույսը հաղթելու է խավարին, և ուզում եմ ասել, որ հայկը չի կարող պարտվել բելին, ձեր պայքարը դա հայկի պայքարն է, համոր եղեք, բոլորիս պայքար, այո, մեր պայքարը, ինձ եղեք, և խնդրում եմ, որ չընկեք որևէ դժվարության առջև, դեպի լույս տանող ճանապարհը միշտ տարբեր խոչընդոտներով ապացված լինում, բայց խոչընդոտները նրա համար են բոլոր պատերը, որպեսզի քանդվեն, եթե Բեռլինի պատը քանդվել է, այս ռեժիմի պատը քանդվելու է ու քանդվելու է, ազատություն եմ մաղթում Ռոբերտ Քոչյանին, ազատություն մեր երկրին, Հայաստանի առանց քաղաքական բանտարկյալների, կեցեք դուք։